Ազգությամբ ես Արթուր Հասանյանը 2015 թվականին է անցել զինծառայության Լեռնային Ղարաբաղի Մարտունի բնակավայրում, ստացել է ավագ սերժանտի կոչում։ 2016 թվականի դեկտեմբերի 31-ի գիշերը մարտական հերթապահության ժամանակ դիրքի ավագն է եղել հակառակորդի կրակոցից ծանր հիվանդություն է ձեռք բերել։ Ցավեր է ունեցել, բայց դիրքերը չի լքել, մնացել է իր զինակից ընկերների կողքին, մասնակցել է նաև քարորիա պատերազմին։ Հարձակումից, դիվերսիոն հարձակումի ժամանակ, բայց եթե չեմ հրամանրամասել ռվասեն, իսկ քարոյայի մասին իմ բիլետիս մեջ գրած է, որ ես մասնակցել եմ մարտական հերթապահության։ Հիվանդությունս ինքը սկսել է դանդաղ սկսվել։ Ասենք, քանի որ ես պոստերում եմ եղել, ասենք ես օրինակի համար իրավունք ունեի պոստը դիրքը լքելու, որովհետև ես ինքս վատ առողջ եմ եղել, բայց ես այդ մի բանը չեմ արել, որովհետև իրոք ես ծառայությունից դժգոհ չեմ, բայց ասենք այդ ամեն ինչը, որ տեղի ունեցել, բանակի կարելի ասել հենց ինքը ծառայության պատճառով է եղել։ Երիտասարդն այս տարվա հունվար ամսին 5 օրով արձակուրդ է եկել։ Վերադառնալով զինվորական ծառայության, Արթուրին նորից ուղարկել են դիրքեր։ Ժամանակի ընթացքում երիտասարդը չի կարողացել նորմալ քայլել, նկատել է, որ ոտքը բարակում է։ Մի օր էլ ցավից ուշագնաց է եղել, տեղափոխել են Մարտակերտի, այնուհետև Երևանի Մուրացյան Կարմիր Խաչիվանդանոց։ Տղայի մոտ ախտորոշվել է սպինալ ամիոտրոֆիա, հեմիատրոֆիկ տիպ հիվանդությունը։ Բժիշկներն ասել են, եթե ուշացնեք, բուժումն արդեն անիմաստ կլինի։ Լավ վիճակ է, այդ վատ վիճակով տեսել եմ, ընդսի զանգել են, ես գնացել եմ Մուրացան, հեռու իրան ես սրան մեռած վիճակում եմ տեսել փարգած։ Տաղադրոշումը իրանք ոնց ընձի տվել են, էտի իրանք ճիշտ են տվել, ինչ իրանք ինձ ասել են ու ինչ ուրիմ հետ կատարվում է, դրանք ասենք իրանք ինձ զգուշացրել են, որովհետև ինքը շատ տարածվող է, մի անգամ ունեցել եմ պրիստուպ, մի շաբաթ չեմ խոսացել, ու հիմա մի քիչ թրաշ խանգարում դունչս էլ է ծրվել պրիստուպից, եթե երկրորդ անգամը իրանք զգուշացրել են, եթե երկրորդ անգամը սկսվի, կարելի ասել, սիրելի չեմ ուզում դեպի վադա ասեմ, վաբշե թե ինքը գլխուղի ու ողն ուղերի հետակապված այդ հիվանդությունը, շարժումները շատ դանդաղ են, վաղտկա կարելի ասել քայլել ընթացքում կամ ելնեմ կանեմ կամ ուզենամ դուս այդ համա, գլուխս վրում ընկնում եմ գետին։ Արթուրի մայրը տիկին Ասյան մտա հոգևորդու առողջության համար, տղայի վիճակ նոր օրի վատանում է, ոչ միայն ստորին վերջույթն այլև ձեռքն է սկսել բարակել, ներքին օրգաններն էլ մյուս կողմից են վնասվում, բայց օգնության ձեռք մեկնող մինչ օրս չի հայտնվել։ Հետո իրան տեղափոխեին Գրիգոր Լուսավորիչ, բժիշկ առանց խղճի խայտին, թե հնարավոր է իր սաղ օրգանիզմը վնասվի։ Հետո մենք իրան տարանք Միքայելյան հիվանդանոցը, հետո Մարկարյան հիվանդանոցը, սաղ բժիշկները իրանից հրաժարվան, թե արդեն ուշացրել եք, մենակ իրան արտասահմանակարաբուժ է։ Արթուրը 23 ամիս ծառայելուց հետո զորացրվել է զինծառայությանը ոչ պիտանի լինելու հիմքով։ Պաշտպանության նախարարությունն ընդունում է, որ հիվանդությունը ձեռք է բերել զինվորական ծառայության ընթացքում, բայց համապատասխան օգնություն չի ցուցաբերում։ Ստեղ սաղ իրանց բժիշկների, ռազմական բժիշկների, ցևիկայի բժիշկների ստորագրությունը, սաղ նոն դիագնոզ են տվել, որ բանակն է պատճառով, որ որդիս հիվանդություն է ձեռք բերել, ամենավտանգավոր հիվանդությունը, որ ձեռը ոտքը չի սնուցում, հեռու իրանից հնարավոր է հանկարծակի տա ուղեղը։ Բանակից հաշմանդամ վերադարձած 20-ամյա որդու բուժման ծախսերը հոգալու խնդրանքով Հասանյանի մայրը դիմումներ է գրել պաշտպանության նախարարության ու կառավարությանը, սակայն դիմումներն անպատասխան են մնացել։ Նախագահի վրա եմ դիմում խրգե, վարչապետի վրա եմ գրե, արտարադատության նախարարի վրա եմ գրե։ Ժամանակն անցնում է, բայց տղայի բուժման հարցը մնում է չլուծված։ Քանի կար իր ոտքն էր ցավում, բարականում էր, այնպես շուր Կարմիր Խաչի իրան օգնեց, հետո ցավը տվավ միրաթևին, նորից գնացի պաշտպանության նախարարություն, որ դառնում են 18 տարեկան, պետք է գնան ծառայության կոպիտ, ասի այո, պետք գնան ծառայության, բայց որ վիրավորվում են, դուք պարտավոր չեք բոլորովին, ոչ մի օգնություն, բացի անտեսվելուց, բացի առհամարանքից։ Լրագրողների միջամտությունից հետո կառավարությունն իր պատճառաբանությունն է ներկայացրել, Հասանյանները պետք է ինքնուրույն բժիշկ գտնեն արտերկրում, հետո նոր միայն ֆինանսավորում կլինի։ Արտերկրի հետ կապված մի անգամ առաջի անգամ երբ ես այդ հարցը բացացեցի, ասենք ասեցի, որ կոնե դուսը, հա, թե կուզի մոգնության ինչքանով է, որ ես կարանամ օգնեմ, դուս է սպուժվեմ, իրանք սկզբից ասեցին, որ դու
պտի քեզ պուլայով խպած լնեին, կիսամեր վիճակում լներ, քեզ տանեին Գերմանիա։ Այս շրջանում եղել են դեպքեր, որ զինծառայողներին ուղարկել են արտերկիր բուժման, սակայն Արթուրի դեպքն այլ է։ Ազգությամբ Եզդի Հասանյանի մայրը կարծում է, որ խնդիրը ազգային խտրականությունն է։ Հուսահատ մայրը չի ուզում մյուս տղային ևս թույլ տալ, որ ծառայության մեկնի։ Մենք ազգության Եզդի ենք։ Փոքրամաս ազգ, թե իրանք խոսքը ազգային խտրականություն կդնեն, ին որդուս չեն կարա բուժեն, ես իրանց ասել եմ, ես կհրաժարվեմ Հայաստանից, մյուս որդուս չեմ տա։ Արթուրը ճշտել է, որ տարբեր երկրներում հնարավոր է բուժում իրականացնել, պարզապես համապատասխան բժիշկ չեն կարողանում գտնել։ Ընտանիքն ապրում է Արթուրին հատկացված երկրորդ կարգի հաշմանդամության թոշակի ու ընտանեկան նպաստի գումարով։ Օգնելը, գիտեք, խոսքերով չէ կամ զգուշացնելով չէ, օգնել այնա, որ խոսքի հիմա դուք եք վիճակը տենում։ Իրան դարձրին երկրորդ կար 43,000 դրամով, արի զինվոր պայ, արի որդի պայ, դեղ առնեմ, սնունդ առնեմ, թե վառելի կառնեմ, որ առնեմ, ընձի պետ չէ իրանց վինասը, իմ որդուս բուժեն, տանեմ ծեռս, օրեսօր աշկիս առաջ, տանջվում ու տարապում է, մինչև երբ։ Երիտասարդն անկախ ամեն ինչից չի հուսահատվում, գիտե, եթե կամքի մեծ ուժ ունենա, կհաղթահարի ամեն մի դժվարություն, երիտասարդի ցանկությունը միայն մեկն է, բուժվել ու կարողանալ առանց օգնության տեղաշարժվել։ Իրանք իրանց բերնով են ասում, ասում են, գոնե մի քիչ որ հույս տան կլնի, բայց իրանք ասում են, ամենի ամենավատին սպասի, կարող է խոսքի վաղնել, չարտնան ասել, ոչ մեկի խրճահարությունը պետք չի, ինձ իմ բուժումն է պետք։ Ոնց որ խոսքի կարելի ասել, ես առաջ անգամ հելել եմ դիրք, ինձ պետք է, որ ես այդ ձևել քայլեմ, ոնց որ քայլելով գնացել եմ դիրք, այդ ձևել քայլելով գոնե գնամ աշխատանքի, այդ կարգի եմ ես ուզում։ Ցայք հեռուստաընկերություն այսօր։